բայց մյուս կողմից շատ կարևոր է, որ ըստ էության ինքը համար սպասում է, թե ի վերջո Իրանի վիճակը ինչպիսին կլինի, որտեւ այս անգամ Իսրայելը, Թուրքիան, Միացյալ Նահանգների մի որոշակի շրջանակներ խիստ շահագրգռված են, որպեսզի Իրանի հարցը վերջնականապես լուծեն։ Եվ եթե Իրանի հարցը լուծեն, Ադրբեջանը պատրաստ սպասում է, որպեսզի կարողանա այսպես իր ծրագրերը լուծի։ Իր ծրագրերը ինչ է նշանակում։ Նախ Հայաստանի խնդիրը վերջնականապես լուծի եւ միաժամանակ Իրանում այդ ադրբեջանական մասին փորձում է միացնել։ Սա կենտրոնական խնդիրն է։ Բնականաբար Իրանը միայնակ չէ։ Իրանին այսօր ֆունդամենտալ աջակցում է Ռուսաստանը, Իրանին ամենակարևոր աջակցում է նաև Չինաստանը տնտեսական իմաստով եւ նույնիսկ Իրանը-ամերիկյան բանակցային պրոցեսը անուղղակի միջնորդավորված կա նաև ռուսական, այսպես ասած, գործոնը։ Այստեղ հիմա հետեւյալն է. Իրանը հասկանալով այս վտանգները, ինքը փորձում է